Panunghor, Yevortu, Yevsur, Poku, Amen. Es vercere, sireliner, sirtes, erku bani vra shat tes nevumer. Arachine vor, es mer im kohke ego, es anoenutian pacharovet vor, naime amen kont, es mer vor, inchea vor martik, Ավելի չարիքն են սիրում, ինչի այս տարապանքը, այս չարիքը ավելի շատանում, երկրորդը նեղվում է իմ վրա, ասում է, ես ինչի եմ սենց, ինչի չեմ կարողանում Աստծո ձեռքերի մեջ ճիշտ գործիք լինեմ, աղ ու լույս լինեմ, որ կարանամ Քրիստոսի ուզած մարդը լինեմ. Ու հետաքրքիր էր, որ այս վերջերս ոտքս օտրելուց, ոնց որ ասաց, Աստված հետաքրքիր ձևով պահեց, ու երկար ժամանակ թոփալ է իմ անդալի։ Մեր համլե տեղբարն է, ասում այդ տղա, դու պտի առողջ ճլնես, այս դու որ սենց ես, մենք ինչ ասենք։ Բայց հետաքրքիր, Աստված սրտիս հետ խոսաց ու մատը դրեց, որ ես իմ կյանքի մեջ բաներ ունեմ, որ ճիշտ չեմ ապրում Աստծո առաջ։ Ասաց, դու կաղում ես տեղում։ Ուզում եմ, որ Աստված իրոք իմ կյանքը փոխի, իր ուզած մարդը լինեմ ես։ Համբը տեղբար ասեց, այսօր դու պտի քարուզես, ես պատրաստ չէի, որ քարուզեի, ճիշտ ասած, բայց սրտիս մեջ այս բաները, ոնց որ Աստված խոսում էր անընդհատ, որ ես պետք է իրան լսեմ, պետք է ամեն բան անեմ, որ Աստված չրեղանա մեր վրա։ Ու իրոք ես նեղվում եմ իմ կողք եղող բաներից, բայց ես էլ բաներ եմ անում, որ Աստծո սիրտն եմ վշտացնում, ու տեսնում եմ, որ լավ չի ես բաները։ Ուզում եմ, որ սիրելի քույրեր, եղբայրներ, մենք այս վերջի ժամանակների մեջ ավելի լուրջ նայենք այս կյանքին, այս խաչի կյանքին, որովհետև այսօր ամենամեծ այս տոներից մեկ այս խաչի տոնը, էությունը այսա, որ մենք մեռած ենք այս աշխարհի մեջ, ու կարիք ունենք, որ Քրիստոսի խաչին կպնենք, Քրիստոսին հպվենք, որ մենք էլ կենդանանք իրա հետ։ Ուզում եմ, որ Աստված ինձանից սկսած բոլորիս, թող այս բանը խոստովանություն է լինի իմ կողմից, որ մենք շատ լուրջ նայենք այս հավատքի կյանքին, չվշտացնենք մեր կողքիններին ու մտերիմներին, կարողանանք Աստծո ուզած մարդիկ լինենք այս կյանքի մեջ, սիրելիներ։ Չգիտեմ, ոչ մի անգամ ես քարոշ չեմ արել տենց կարճ, բայց իմ սրտի մեջ ես Աստված ուզում, որ մենք երբ որ ճիշտ ապրենք, այդ քարոզը իրան կլինի, մենք երբ որ իրա խոսքը մեր սրտից ներս ընդունենք, այս բաները Աստված ինքն է անելու, ավտոմատ կերպով այս բաները անելու։ Ուզում եմ, որ սիրելիներս, մեր կյանքի մեջ այս փոփոխությունը լինի, ինձանից սկսած ամեն մեկս մեր կյանքերին լուրջ նայենք Աստծո առաջ, որովհետև ժամանակները շատ կարճ են, ու մենք չենք կարող ասենք ինչ ա լինելու մեր հետ։ Թող Տերը իրոք մեզ օրհնի, մեզ առաջնորդի և ցույց տա իրական այս կյանքը, որ խաչի կյանքն է, խաչի ճանապարհը, որ մենք կարողանանք ապրենք։ Ու ես սրտիս մեջ որոշել եմ, որ ոչ մի կերպ չպիտի հանձնվեմ։ Ինչքան տեսնում եմ, որ անօրինությունը շատանալու է, ես չպիտի թուլանամ, ես պիտի ավելի Աստծուն մոտենամ, ավելի խաչին մոտենամ, ու կարողանամ Աստծո ուզած մարդը լինեմ այս աշխարհի մեջ։ Տերը թող ողորմություն անի մեզ բոլորիս, ամեն։ Որ դատաստանի օրը գա, Լևոն,
Տեսնում ենք այսօր աշխարհի ամենալավ քարոզն է սարը։ Տերը բոլորիս թողնի։ Ես էս մի քանի օրվա սրտիս մեջի բաները պատմեմ։ Ուրեմն երբ որ այդ Հիսուսի ծննդյան ժամանակ արևելքից մոգեր եկան, սրանք մի լոզունգ ունեին իրանց մոտ, որ գտնեն Հիսուսին։ Ոչ մեկը սրանց չի ասում, այլ մար դուք օտար մարդիկ եք, ինչ գործ ունեք Հիսուսի հետ։ Եթե ուշադիր եք, այդ հարցը չեն տալի։ Ես սրանք ասում են, թագավորին է գնում, այդքան նշանավոր մարդիկ են, որ թագավորի մոտ են տանում սրանց։ Թագավորը ինքն էլ չի, Իսրայելի թագավորը չգիտի Իսրայելի փրկիչը որտեղ է ծանվելու, ոչ մի բան չգիտի։ Եվ սրանց կանչում են դպիրներին, եւ այս դպիրները գալիս են ասում են, Հիսուսը պիտի ծնվի Հրեաստանի, հիշում եք, Բեթլեհեմ քաղաքում։ Սրանք Աստղի կողնորոշվող այդ բանը կորցրել էին։ Այդ հատկությունը Աստղն էլ չէր երևում։ Եվ սրանք վեր են կերում, ասում են, որտեղ է այդ Բեթլեհեմ, ասում են, ես այստեղ, ու սրանք գնում են դեպի Բեթլեհեմ։ Եվ հենց ուսում են գնան, Աստղն էլի երևում է։ Ինչ է գրած։ Աստղը սրանց տարավ այն տունը, որտեղ Հիսուսն էր։ Աստղը չի կարա տուն տանի մարդուն։ Այստեղից երևում է, որ էսի հատուկ մի հրեշտակի այցելություն էր։ Աստղը, մենք անցյալ ամիսներն են, թե տարիներ չեմ հիշում, ճամբարում էինք, բոլորս խարույկ էինք վարել, տաքանում էինք, եւ ես մի քանի բաներ ցույց տվեցի աստղերի մասին։ Մենք ոնց կարանք հյուսիսը գտնենք, հարավը գտնենք, արևելքը, արևմուտքը, մի քանի աստղերով։ Աստղը չի կարա մարդուն տուն ցույց տա։ Եվ այդ աստղը տարավ։ Ես մարդիկ մի քանի բան արեցին։ Ես ուզում եմ այդ բանը պատմեմ շատ իմ վրա, ես երկերս շատ աստած մի հատ նյութը։ Ես մարդիկ իրենց իրերը թողեցին տնից դուրս, գնացին երկրպագեցին։ Հիմա պատկերացրեք, դու Հիսուսի մաման եք կամ բարեկամը, ինչ որ թագավոր, որին իրանց թագավորը Հերոդեսը ճանաչում է, թագավոր, երեք թագավոր եկել են, ով գիտի ինչ թիկնապահներ ունեին, ինչ խմբեր ունեին, բան։ Սրանք իրենց իրերը, թանկարժեք իրերը թողում են դուրսը, գալիս ու Հիսուսին երկրպագում են։ Թագավորը մոգերա գրած, մոգերը այդ ժամանակ քաղաք պետությունների ղեկավարներ էին, որոնք նաև կրոնական առաջնորդներ են։ Սրանք շատ լավ գիտեին, որ երկրպագելը մենակ Աստծուն կարաս երկրպագես։ Ես այս բանի վրա ձեզ մի հատ խնդրանք ունեմ, սիմ շատ սիրելի եղբայրներ եւ քույրեր, ես խնդրում եմ, որ փողը, պարտքը, էսա, էնա, տունը, էսա, ամեն բան թողնենք, աղոթքի ժամանակ Հիսուսին երկրպագենք, օրհնենք, գովենք, բարձրացնենք իր սուրբ անունը, ամեն։ Եվ սա ամենակարևոր աղոթքն է։ Եվ ես աղոթքը շատ էական ու կարևոր է, որ ինքը չի նայում։ Օրինակ, այս թագավորները չեն պատմում իրանց ընտանիքների մասին, իրանց երեխեքի, թոռների, սրանք Աստծուն երկրպագում են։ Եթե ուշադիր եք, պատարագի ժամանակ ասենց մի քանի անգամ այդ խնդրանքը կա, չէ՞, եկեղեցին սարկավակների միջոցով մեզ կոչ անում, Աստծուն երկրպագենք, հիշում եք այդ տեղը, շատ կարևոր, թող մտքիդ մեջի բաները, թող հոգսերդ եւ Աստծուն երկրպագի։ Երկրորդ բանը, որ արեցին սրանք, շատ հետաքրքիր մի քայլ արեցին, գնացին, իրենց նվերները բերեցին, երեք տեսակի նվերներ էին, ոսկի առաջինը, սրանք ոսկին տալով խոստովանում էին
որ Հիսուսը թագավոր է։ Բայց մենակ դրա համար չէին տալի։ Նրանք իրոք ոսկի բերեցին, որը հետագայում կտեսնենք, այս ընտանիքը, սուրբ ընտանիքը օգտագործեց որպես փախուստ դեպի Եգիպտոս։ Որտեղ էր փող։ Չունի։ Մի օր Եգիպտոսում մի հատ եկեղեցում ես ասի գնամ, ոնց է ինձ թվաց աստվածածնի նկարն, ասի գնամ, ընդե աղոտ քան է։ Ոնց նայում եմ, աստվածածնի նկար է, չի։ Ճիշտ Հովսեփը Հիսուսին էսենց մանկան նման գրկել է։ Ինքն էլ Հիսուսի հայրն է երկրավոր։ Երկրի վրայի հայրը, որին վստահված էր Հիսուսի ապահովության պահելը, թաքցնելը եւ այլն։ Ուրեմն այս առաջին նվերը, որ տվեցին ոսկի էր, սա դավանական, դավանաբանական իմաստ ուներ։ Ես այս իմ ընկերների հետ դավանում եմ, որ Հիսուսը տիեզերքի թագավոր է, հասարակ մի թագավոր չի, թագավոր թագավորների եւ Տեր Տերերի։ Հիմա եթե ես այդ մոգերի, այդ արածին հոժար եմ, ես էլ եմ տավանում Հիսուսին որպես թագավոր։ Վարդ բանա, կողքիցս կասեն, եթե Հիսուսը թագավոր է, մենք թագավորության մեջ չենք ապրե, թագավորին անհնար է դու չլսես, իր օրենքը չպահես, իր կարգադրությունը չանես, իսկույն թագավորը մարդ կուղարկի, քո հարցերը կլուծի, բանտարկության հարց չի, ուղղակի կգլխատեն ու վերջ։ Այդ ոնց է Հիսուսը մեր թագավորն է, ու մենք նրա արածները, ասասները չենք անում։ Ես մի անգամ պատմեցի, որ մաման, որ լավ տես թանկարժեք ճաշ էր եփում, դե հիմա մեր ու գյուրը, մեր բանի վրա, ոչ մեկը իրավունք չուներ ուտելու, ինքը լցնում էր մեծաման, վերեն վերացուցիչ վերևից յուղը քամում լցնում էր, յուղոտ տանում էր մեր հարևանին, հետո մենք կարայինք ուտենք։ Երբ որ ես ես պատմեցի, զոքանչս տենց նույն բաներն արել, ինչի։ Մարդիկ ասել են, այս ճաշը, որ դու մեզ տվել ես, մենք ուրիշին տալով ցույց ենք տալի, որ այս ճաշը Տեր Աստված դու ես մեզ տվել։ Ես բերանով շատ բաներ եմ ասում։ Բերանի ասածը ուրիշ բան է, բայց երբ որ ես գործնական կյանքով այդ նույնը փաստում եմ, ես փաստում եմ, որ Աստված իրական է, ու ես նրան իսկապես թագավոր եմ ճանաչում։ Այս բանը շատ կարևոր է, փողի հարցը եկեղեցու մեջ։ Մենք շատ քիչ ենք փողից խոսում, բայց միշտ հիշեք, մենք երեխեքի հետ, որ եկեղեցի ենք գնում, ես փող չեմ գցում, տալիս եմ իրանք գցեն, ինչի՞, որ միշտ հիշեն, առաջի գործը աղոթքից հետո որ պիտի անենք, երեխեն պիտի սովորի, ինքը այսի Աստծո տունն է, ինքը այդ գանձանակը փող պիտի գցի, ես շատ կարևոր բան է։ Սրանով մենք Աստծոն ասում ենք, Տեր Աստված, դու ինչ որ ինձ օրվա հացը տալիս ես, ես իսկապես դու ես տալի, ես գործնականում ես բանը ցույց եմ տալի, փառք ես։ Շատ կարևոր բան է։ Հաջորդը, մենք երբեմն մեր ունեցածի տասանորդը կամ մի քիչ ավել Աստծուն ենք տանում, ինչի՞, ինչի՞, Աստծուն ասում ենք, ճիշտ է, ես աշխատել եմ, ես քրտնել եմ, բայց սրանով ես քեզ ուզում եմ ասեմ, որ այս փողը դու ես ինձ տալի, փառք ես։ Հիսուսը փողի մասին ես էլ ասեմ ու հիշեք, Հիսուսն ասում է, չես կարա երկու տիրոջ ծառայես, մեկը փողն է, մեկը Աստված։ Մարդ կասում է, փողը կվերցնեմ, Աստծուն կծառայեմ, կրվեցիր։
դու արդեն փողի ծառա ես։ Եվ ես դրամի մեջ հավատարմությունը շատ կարևոր մի բան է։ Երկրորդը, որ այդ թագավորներից երկրորդը նվեր էր բերում, սա կնդրուկն էր։ Կնդրուկը գիտեք ոնց է, խունկը, խունկ, բայց մշակած, սա շատ թանկ էր մերձավոր արևելքում, կարծեմ թե հիմա էլ ահռելի գներ ունեն այդ կնդրուկները, այդ շատ քաղցրաբույր, անուշաբույր խնկերը շատ-շատ թանկ էր, շատ։ Ուրեմն այս խունկը բերեցին, տվեցին Հիսուսին։ Օրենքով, երբ որ ղևտացոց գիրքը կարդում ես, այդ խունկը պիտի տանեին տային քահանային։ Բայց իրանք հրեա չէին, որ օրենքը պահեին, սրանք ինչ էին ասում Հիսուսին։ Սրանք Հիսուսին ասում էին, դու մեր համար բարեխոս ես, միջնորդ ես, աղոթող ես։ Շատերը այնքան էս, ոնց ասեմ, էս մեր ժամանակները մի քիչ մարդիկ տգիտության գաղափարախոսություններ ունեն։ Օրինակ, մեկը ինձ ասում է, ոնց կա դու տենց սրան նրա բարեխոսությունն ես խնդրում, ասիմ, դե գիտեք, մենք մտածում ենք, որ մենք հո Պողոսից մեջ չենք, ի՞նչ Պողոս, Պողոս Առաքյալից, Սարմանում է։ Այն մարդը ասում են, Պողոսն ասում է, եղբայրներ, իմ համար աղոտ քարեք, ինչի Պողոս ջան, դու Հիսուսի Առաքյալն ես, անմիջական իր աշակերտը, ես էլ մի հատ հասարակ երրորդ մասում ապրող, Զեյթունում ապրող մի հատ տղա եմ, ես ինչի համար քո համար աղոտ քանեմ։ Ասում է, որպեսզի իմ քարոզը մարդկանց ընդունելի լինի, սրտերին հասանելի լինի, ինչի է Պողոսը իմ ու քո աղոտքի կարիքը զգում, որովհետև բարեխոսական աղոտքը եկեղեցու հարստությունն է։ Դրա համար մենք բարեխոսություն ենք խնդրում այն սրբերից, որոնց ճանաչում ենք։ Նույնիսկ երբեմն մենք աղոթում ենք երկիք գնացած բոլոր սրբերի բարեխոսությունը, չէ՞, լավ ենք անում, բայց այն սրբերը, որոնք մենք շոշափելի են մեր համար, ըլնի Մեսրոպ Մաշտոցը, ըլնի, չգիտեմ, հերս կամ մամաս, դրանք մենք բարեխոսության համար աղոթք ենք անում, հավատալով, որ իրանք հիմա մեզ տեսնում են, լսում են, Տերը թող մեզ ողորմություն ու շնորհք երկարի։ Երրորդ նվերի մասին մենք շատ քիչ ենք խոսում, զմուրսը։ Այս զմուրսը շատ-շատ թանկ բան էր։ Սրանք մենակ հիշեք, Հիսուսը, որ մահացավ, զմրսելու համար նրա մարմինը մեծահարուստ մեկը այդ զմուրսը բերեց, հիշում եք, չէ՞։ Եվ այդ կտավն էլ, որ բերեցին, մինչև հիմա աշխարհում ամենահայտնի կտավներից մեկը նա 4 մետր երկարությամբ կտավ էր։ Եվ այս կտավը զմուրսի հետ պիտի իրան զմրսեին։ Այս մարդը ինչ էր ուզում մեզ ասեր Աստվածաշունչը։ Ասում էր, ըտենց ողջ-ողջ ճանելով չեք կարող Աստծուն հաճելի լինել։ Միակ ձևը Աստծուն հաճելի լինելու Քրիստոսի մահով Աստծուն մոտենալն է։ Այսինքն զմուրսը մահվան նշան է, և մենք մահվան հետ Քրիստոսի հետ նույնանալով կարող ենք զորություն հագնել, զորությամբ ապրել, կարող ենք ոչ թե մեր արդարությունը պնդել, հապա մեր վրա հագնել Քրիստոսի արդարությունը, որը հավատքում է։ Այս զմուրսի հարցը շատ լուրջ հարց է։ Ճիշտ է, այս երեքն էլ, ոսկին էլ, կնդրուկն էլ, զմուրսն էլ, սրանք օգտագործեցին Եգիպտոս փախնելու համար։ Ես երկու տեղ եմ եղել, որտեղ Հիսուսն եղել է Եգիպտոսում, մեկը շատ հարավ էր, մեկը Կահիրեում էր։ Շատ հետաքրքիր բան է։ Գրեմ, ես մարդիկ ասում են, տարիներով մարդիկ վկայել են Հիսուսը իր մամայի, իր հոր հետ, իր մամայի նշանացեց, այստեղ են ապրել, ու ցույց են տալի այդտեղ, շատ հետաքրքիր է։ Մեր Տերը ինչ արեց, փախավ, և այդ թագավորների միջոցով
իրեն նվերներ տվեցին, այդ նվերները օգտագործեցին, որպեսզի կարողանան ապրեն։ Ավետարանում չի գրած, որ Հոսեփը այնտեղ աշխատում էր, ի՞նչ աշխատի։ 72 տեղ ավանդությունն ասում է, որ Հիսուսին հետապնդել են, որ սպանեն։ Իր ԿԳԲ-ի գործակալներին է ուղարկել թագավորը, որպեսզի տեղում բռնեն ու Հիսուսին սպանեն, որտեղ չկարողացան սպանել։ Հաջորդը մի ուղղակի հարց եմ ուզում իրար հետ զրուցենք ու այսօր ավարտենք։ Քրիստոնեական կյանքը զորության կյանք է։ Օրինակ, Պողոսը ինձ ու քեզ մի հատ օրինակ է տվել։ Ես ապրում եմ, ասում է Պողոսը, բայց հիմա էլ ես չեմ ապրում, ապա Քրիստոսը իմ մեջ կարողանում ապրել։ Այո, շատ կարևոր մի դեպք է։ Անցյալ օրը Լևոնի հետ գնացել ենք հիվանդանոց, այս մարդուն ասեցի, ես հիմա պտի աղոտք անեմ, կուզես քո համար աղոտք անեմ, հա ասեց, աղոտք արեցինք, նստել ենք մարջակալի կողքը, նենց ուրախացա, ես ոչ բժիշկ եմ, իրան էլ ասեցի, ոչ էլ հրաշագործ եմ կամ չգիտեմ ինչ եմ, մենք ինչ արինք, Աստծո անունը կանչեցինք և աղոտք արինք մարդու վրա, դեմքը փոխվեց, ասեցի Կիրակի ժամը 10-ին կզանգես, այս ժամացույցս էսենց պահել էին, ճիշտ ժամը 10-ին զանգեց։ Ասեցի, ոնց ես, փոփոխություն կա, ասեցա, ասի իսկ համերը կգամ, շատ կարևոր է, որ փոփոխություն լինի։ Բայց մի դեպք ուզում եմ այս բժշկությունների մասին ձեր հետ խոսել։ Մեր քույրերից կան, եղբայրներից աղոթք են կանում, փոխվում են ահագին։ Իրան ասում եմ, ես ձևի աղոթիկը լավանաս, ձևերի հասարակ աղոթք։ Աղոթումա մի քանի օր հետո զանգումա, բա արդեն լավ եմ ահագին, ասում եմ շարունակի, տեսնում եմ, ասում եմ, աղոթքը շարունակեցիր, չէ, համար դու գիտես քանի տոննա դեղ պտի խմես, որ մի քիչ փոխվես, էն էլ մի քիչ փոխվել է այսօր ինչա, անզգայանաս, չզգաս ցավը, քեզ թվում է լավացել ես, բա դու այդ աղոթքը արեցիր, տեսար փոխվում ես, ինչի է քեզ աղոթում, ես հարց եմ տալի, բարդ բանը, մարդը բարդ բանը, ուրեմն իրա մեջ, մարդու մեջ շարժիչ ուժեր կան, որ իրան կբրդեն, կչրպեն, կտանեն ես կոմ, կտանեն են կոմ, որ ճիշտ ճանապարով չընթանա, Տերը թող մեզ ողորմի։ Այս խաչի մասին մի բան էլ ասեմ, խաչի մասին այսօրվա եկեղեցու նյութն է։ Մենք շատ անգամ խաչը կորցնում ենք։ Եկեղեցին այդ ժամանակ, երբ որ հավաքվեց, խաչ չկար։ Գիտեք, որ Կոստանդիանոսի մաման խաչը գտավ, հա՞, Երուսաղեմում այդ աղբանոց էր, բանի ձորի մեջ լսնում էին աղբ, ամբողջ Երուսաղեմի աղբը, վառում էին, բան էին անում, և այլն, այս կինը գնավ քթավ, մենք մեր կյանքի մեջ պիտի փափագենք խաչը, և այդ խաչը սուրբ էր, ես ինչ գիտեմ, որ խաչը սուրբ էր, ով գիտի, ես որտեղից գիտեմ, 2000 տարվա եկեղեցու պատմությունից, Հիսուսի արյունը թափվում է հավատքով մեր վրա, մենք սրբվում ենք և Աստված մեզ սուրբ ասում, բա այդ խաչը, որ ողողված էր Հիսուսի արյունով, ինչքան սուրբ էր, այդ գարշելի խաչը, այլանդակ խաչը, որի վրա մարդկանց տանջում ու չարչարում էին, դարձավ մարդկության ամենասիրելի գործիքը, փրկության մի գործիք, որը մեր կյանքում կիրառելով մենք կարող ենք նորանալ, թարմանալ, վերանորոգվել ու Աստծուն պտուղ բերող սավակներ լինել, Տերը թող մեզ օրհնի։ Այս մահվան կերպարը առնել է ինչը, օրինակ, հերս մահացել է, ես երբեմն գնում եմ գերեզմանին, լացում եմ, ուրախանում եմ, ասում փառք եմ տալի իր համար, չէ, բայց ինքը ընդեջի, իրա մարմինն է ընդեջի, հիշատակի տուրք ենք մենք մատուցում,
ինքը երկնքում է, իրա հոգին կանգնել է Աստծո դատաստանի առաջ։ Սա շատ էական մտածողություն է։ Մենք մի հատ եղբայր ունեինք, շատ թարգմանություններ էր անում, ինքը ասում էր, այդ թաղած տեղից պետք է հարություն առնեն բոլորը, երկնային մարմինը ձեռք բերելու։ Եվ դե հայտնության գրքի մեջ նույնիսկ գրած է, որ այդ օրակ ծովում խեղտվել է, վառել են, ցպնել են, հնդկաստանը տեսնում եք երևի, այրում են, մոխիրը շպրտում են, գետը կամ ծովը։ Եվ այդ բոլորը տեղից ասմած ծովը տվեց իր մեջի մեռելները, այսինքն կենթանանալու են մարդիկ։ Եվ ես 70 տարեկան եմ ու շուտ պետք է մեռնեմ, կարող է հենց վաղ, հենց գիշեր կամ մի ամիս հետո, մի տարի հետո կամ 5 տարի հետո, օրինակ։ Այդ մահացած մարդը ինչ է մտածում այս երկրավոր կյանքի մեջ, ինքը ասում է, երանի սաղ կյանքս կարողանայի խաչի կյանքը ապրել, անձս ունայնացնեի, ծառայի կերպարան կառնեի, Հիսուսին նման լինեի, որպեսի կարողանայի թագավորությանը պտուղ բերող լինեի։ Այսօր առավոտյան իմ այդ խոկալու նյութը եղբայրակցությունն էր։ Ես մտածում եմ, այս եղբայրակցությունը Համլետը չի հնարե, այս մեկը չի հնարե, այսի Աստվածը հնարե ուղիղ 137 տարի առաջ։ Աստված ստեղծել է այս եղբայրակցությունը։ Մենք ով ենք, մենք այդ եղբայրակցության ժառանգություն ստացած մարդիկ ենք։ Մենք այս աղոթքի գործոնը արհամարող մարդիկ ենք։ Ինչ գիտեմ, օրինակ պատարագին իրան հետ ինչ ենք խոսում, Հիսուսն ընդդեմ նստած ինձ է նայում, ես կողքինիս հետ խոսում եմ, ինչ, մեղա Աստծո, վատ մեծ բան է, վատ բան է, կամ սրբերի ժողովի մեջ, գովաբանության մեջ Աստված է ապրում, Աստված հիմա մեր մեջ է, չէ, ինչ ենք խոսում, Աստծուն նայենք, մեր սիրտը, սրտում հուզող հարցերը, մեր դարդը, մեր բարդույթը տանենք իրը ու բժշկություն գտնենք։ Տերը այս աղոթքի ծառայությունը բոլորին է տվել։ Բոլորս պարտական ենք մեր չաղոթած աղոթքների համար պատասխանատու ենք։ Ինչ եղավ, ես 76 թվին ասում կանչեցի կամ մեջես, հա, հա ներեց, փրկեց, հասկացանք, հա, բայց ուրիշ բան էլ արեց, Համլետը պատասխանատվություն վերցրեց իրա վրա Աստծո զավակ լինելու։ Ես պատասխանատվություն եմ վերցրել իմ վրա։ Այս պատասխանատվության հիմնական կետն է սա, մենք աղոթող զավակներ պիտի լինենք, մենք պիտի սովորենք աղոթել ամեն ժամանակ, ամեն բանի համար, անդադար աղոթեք և հսկեք, պոստավոյ բառնա, հսկով, ժամապահ բառնա, հսկեք ամենայն հարատևությամբ, մենք պետք է հսկենք, որպեսի հաղթող խաչի զորությունով Տերը սատանայի խորամանկ գործերը մեր աղոթքի կյանքի վրա քանդու քարափանի իր հաղթող խաչով, ամեն։